Բարևներ բոլորին, Ջորջ ջան, դուք գտնում եք Jeff King լիքում։ Այսօր մենք խաղում ենք Keyboard Escape Roblox-ի մեջ։ Ահա, ժողովուրդ, ովքեր չգիտեն այս խաղը, այս ստեղնաշարի մասին խաղը в общем։ Սենց պետք է տարբեր էտապներ անցնենք, ինչ ասեմ այս խաղի մասին։ Երևի բոլորդ գիտեք, Հայաստանում երևի չէ որ թոփ 1 կամ թոփ 3 խաղն է հիմա Հայաստանում, շատ սթրիմերներ, շատ գեյմերներ խաղում են այս խաղը։ Ես ասում էի, որ YouTube-ից կգնամ, ու չգիտեմ, այդ ժամանակավոր կլիներ, թե ավեր, բայց ես վերջը հետ եկա YouTube։ Ես ինչքան էլ սպասում էի իմ նաուշնիկներին նոր, որպեսզի հասնեն նոր սկսեի վիդեո նկարել, բայց դե հետո ես հիշեցի, որ ունեմ նաուշնիկ, այլ ճիշտ գտել եմ իմ նաուշնիկները։ Իմ հին նաուշնիկները փրթվել էին, դարը փրթվել էր ուղղակի։ Ու այդ պատճառով ես չէի կարող վիդեոներ նկարել։ Այդ էր միակ պատճառը, որ չէ, ուրիշ խնդիր չկար։ Այն մի քիչ վիդեոներից որակն էր ոնց որ վատ։ Մի քիչ, բայց։ Ու ոնց տենում եք, ես այս խաղում այդքան էլ վատ չեմ խաղում։ Բայց դե այնտեղ էտապներ կան, որոնք շատ դժվար են էլի անցնում։ Ու շատ զարմանալի է, որ վիդեոն միացրել եմ հենց առաջին անգամից, կարող եմ անցնեմ։ Ահա, եկեք հասնենք էտապ 11-ը, ես ի դեպ չեմ կարող անցնել։ Իմ համար դժվար է։ Վերցնում ենք 1000 գավաթ, 5x-ն էլ կորել է ստեղից, բայց դե 21 միլիոն, ասենք, скорость ունենք մենք։ Հա, ժողովուրդ ջան, ի դեպ կարաք միանաք մեր Discord-ին, ArmRevix Discord։ Ի դեպ շուտով կարաք միանաք ArmRevix Hub Minecraft-ի սերվերին։ Եկեք ներկա գտնվեք ArmRevix-ի սթրիմներին, այնտեղ ես մոդերատոր եմ։ Նաև կարաք միանաք մեր Discord-ին, նաև բաժանորդագրվեք Վարդանի ալիքին, AMX Samurai, Samurai-ին, էլի։ Մեր 10 տարեկան Վարդանը։ Ի դեպ, արդեն կարող է Վարդանն էլ մասնակցի մեր վիդեոներին, քանի որ ես քաշել եմ Discord։ Ոչ միայն Վարդանը, էլի։ Արդեն քանի որ մենք ունենք Discord, մեզ կարող են միանալ շատերը։ Չէ, մենակ Վարդանը։ Տենց որ ժողովուրդ, միացեք սթրիմներին, ArmRevix սթրիմներին։ В общем, միացեք այնտեղ, даже կարող է Discord-ի голосовой չաթում ինձ էլ տեսնեք, լսեք ավելի ճիշտ։ Ժողովուրդ ջան, ի դեպ, սթրիմներ, ինչը վերաբերվում է սթրիմներին, ես չեմ կարող անեմ սթրիմներ, որովհետև հեռախոսի վրա չկա տենց լավ սթրիմի ծրագիր, կամ եթե կա, այդ ամենը վճարովի է, 4-ից 5 դոլար, որը այդքան էլ հարմար չի էլի կոնկրետ հեռախոսով սթրիմներ անելու համար, իմ ուզած պայմանները չի, որ իրոքից ահավոր տիպի համ էլ դժվար է տեղով սթրիմ անելու, մինչև սթրիմը միացնում ես, արդեն մութ են գնում, լույսը բացվում է, կոպիտ ասած։ Ինձ ընդհանրապես դուր չեն գալիս այդ պայմանները։ Հա, ժողովուրդ, մենք արդեն սկսելու ենք խաղալ Roblox-ից, մանավանդ Keyboard Escape։ Ես մի հատ լավ խաղ եմ գտել։ Դեպ էլի էդ էլ ասեմ։ Մի հատ իդեալական խաղ է ինքը ուղղակի, որում ես էլի խաղացել եմ։ Free Fire-ում վիդեո նկարեի, էլի ես դեից ընկա, այր ընկնում եմ խոսալով, անդր գնում եմ, մեզ պետք է 50,000 win։ Ու 120 level, որպեսզի մտնենք մի, երկու, հա հա հա։ Հիմա չենք կարող տելեպորտ լինենք, որովհետև մեզ պետք է 120 ուռովին։ Ահա, դե ժողով ներվանում է մտշարից։ Նա դժվար են երկադրությամբ հայրեիս էլ իմ համար կոնկրետ։ Ատկի բան եմ ասում։ Հենց իմ ես ընդեղով անկեղծ եմ ասում, չեմ կարող անցնեմ, որովհետև այս կողմը թռնելու տեղը ավելի շատ է, քանի որ իմ արագությունն էլ 21 միլիոն է։ Արա դե ես բալերինա կապուչինան ոնց որ չափերը անցնում է, հասկացա, անկար այ ասել, ընդհանրապես էլի։ Բայց ինքը այդտեղ պիտի չգար։ Այդ վիդեոն միացրել եմ, ես հիմա եմ վատ խաղում արա։ Չէ, ուրիշ վախտ երկու պապիկից անցնում էի ցելի։ Ցելի չէ, էլի իմ ունած տեղը, որ հազար գավաթը վերցնում էի։ Դե կարժն չէ, որ տպը չեմ ուզում ուլեմ, մսկա էլի իմ կարծիքով, որ դուզ այդ սիրուն սկինը ասես Բարսելոնայի է։ Կապիբարա, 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 կապիբարա։ Կայ բառաներին ով է սիրում հայր։ Անկեղծ եմ սիրում։ Կապիբարա, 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 տենց երգ չէ։ Օ գ գ արա, մի ձև եմ անցել, հայր ուզում ասում։ 5x կորս, բայց շատ արագ կորավ մի տեսակ։ Չի սպասում 5x կորսից։ Անցանք։ Էտապ 11։ Նշանները ինչ էլ ճիշտ է դրանց։ Են որ իրոք ահավոր դժվար level է, ես անցել եմ այդ level-ը։ Ալ ճիշտ չեմ կարեցել անցնեմ։ Ձեզ սուտ չխաբեմ։ Ձեզ ճիշտ կխաբեմ ես։ Հաջորդ, ի դեպ, շնորհակալություն 50 բաժանորդի համար։ Մենք արդեն 51 բաժանորդ ենք։ Այո։ Ահա։ Մեռավ էնի։ Ահա, դե, հայ, ներվենում եմ, սլում ա, ի, կբոսկեմ արա։ Հա։ Ներվենում են։ Հաջո նախ իմ արագությունը այնքան ա զիջում, որ ես պետք չի էլի։ Դեմ կայնում այները վրա, ոյ, այ մորդ։ Կայնենք, հա։ Իսկան առողջություն չունեմ։ Հայ, ես ստեմ ընկնելու։ Հիմա ստեից էլ չընկնենք։ Արա, հայր, այնքան արագ եմ, հայր, սլում ընկնում է։ Դե սրանից թռնելով անցնեմ։ Սա ամենարա տեղը անցնեմ, իմ համար։ Նիր, վայ, իմ մարը, վրա ես ես խաղից նևրոզում եմ դուրս գալու արա։ Վայ, այդ level devil-ը հիմա էլ էսի արա։ Վայ։ Level devil-ը էլի մի օր շարունակենք։ Դե չի մնալու level devil-ը։ Level devil-ը դե չի մնալու, մենք համարյա առաջին աշխարհը անցել ենք։ Ու չորսը սերիայով վրա։ Մարդիկ իրեք սերիայով ցելի խաղն են անցնում։ Դուք պատկերացրեք, ես մի ներվայն եմ։ Ես ինձ կուզեի մենք մի օր սթրիմով անցնենք այդ խաղը։ Այդ խաղը սթրիմով անցնելու խաղ է։ Թող վիդեոյով անցնելու խաղ չի այր։ Լուրջ բան եմ ասում, այդ խաղը վիդեոյով անցնելու խաղ չի։ Նատուր բան եմ ասում այր։ Որ իրոքից արա դե ներվայն ցանկ։ Որ աշխարհություն ա։ Արա event ա բերում մոտս են ամենապիկ պահին։ Արա ներվային ա, այր, նատուր բան եմ ասում։ Դու ներվերը չի զգում։ Դուք եկաս խաղը ոնց եք խաղում։ Չնայած, ես ոնց եմ խաղում, 75 ռովին եմ։ Այդ Հովոն, այսինքն Հովո գեյմինգը գիտեք։ Այս խաղը չի խաղում, այս խաղը աղծում է, կոպիտ ասած։ Ոնց էին ասում դրան։ Ուտում ա, ընկեր, ինքը այս խաղը չի անցնում է։ Սպասում եմ այդ որ հայ ռեակցիոն վիդեոներ պետք չի էլի նկարել են որ։ Այ ես ինչքան գիտեմ, մի հատ нарушение ունեմ, չէ՞։ Ինչքան գիտեմ։ Չէ, ես нарушение ունեմ YouTube-ի էջի վրա։ Ասեք ինչ ես արել, որ մի հատ եմ нарушение ունես։ Սա ռեակցիոն վիդեո եմ նկարել ինչ որ Շարմանոց սիմուլյատորի առաջին սերիայում, ասել որ ռեակցիա եմ տվել սթրիմերների Սմեկին, անունը չտամ էլի, կարող է այդ էլ нарушение համար ինքը։ Այդ YouTube-ը տենց վիդեոները չի սիրում էլի, դե տարավ ինձ։ Ոй, երո իզուր չսպասեցի էլի, սկպած գալիս էր։ Լավ է։ Խի կոմպով խաղը չես խաղում, որովհետև ինչ ունեմ։ Ինքս ինձ էլի հարց տվեցի։ Խի կոմպով խաղը չես խաղում, Լիվոն ջան։ Որովհետև կոմպ չունեմ։ Նատուրի։ Այժմ Վարդանը վերջերս չի կարող վիդեոներ նկարի, կոմպով այ դեպ նկարելու, եթե նկարի։ Խի չի կարա կոմպով վիդեոներ նկարի, որտեվ իրա մոտ խաղը չի կախում, բայց վիդեոն հայտարակտիվի կախում է։ Պատկերացրեք ձեր հետ ա էլի տենց բանը լում, ես կներվանամ։ Կոմպս կտայք ջարդի։ Կոմպ չի էլի, նոթբուք ա ավելի ճիշտ։ Թե չխաբեմ, բայց դե Վարդանը փող ա հավաքում, որ իրան մի հատ լավ կոմպ առնի ու այդ կոմպով սկսի նկարել իրա վիդեոները։ Նաև եթե դուք իրան օգնեք, ինքը դառնա 50 բաժանորդի, արդեն ինքը կանի սթրիմներ, բաժանորդագրվեք, որպեսզի ինքն էլ անի սթրիմ, ներվայնացա։ Չեմ զգում, 12 րոպե ա, ես ընդամենը երկու անգամ եմ բեկալել այդ 1000 պապերան։ Արանքը։ Հա, էլի մի րոպե, ես մի հատ բան եմ էլի ուզում փորձեմ, մի հատ բան եմ ուզում փորձարկում։ Էլի փորձարկում։ Փորձարկում, փորձարկում, փորձարկում։ Որ այդ վերջինը մենակ չեմ կարող ընդունեմ։ Նե, նախավերջինը չեմ կարող ընդունեմ, օքեյ, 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 որ ասես կգամ քեզ մոտ։ Օքեյ, օքեյ, գիշեր թե առավոտ։ Վայ, ներվեցավ։ Արա, հայրենս կուզի այս խաղը սկսում են, այ։ Նայեք, մի վայրկյանով տալիս է, չէ՞։ Նայեք, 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 նայեք։ Մի վայրկյանով 100 սկորս է տալի։ Երբ 50,000 պաբեդը հավաքելու, արա, դե, չեմ խաղում այս խաղը։ Ներվեցա։ Ես 500 քայլի ես։ Եզրը գծով դի բռնես, եթե սրա ես նորում հեռանում եմ, հայ։ Սա չեմ, արա դե գնացեք, չեմ խաղում ոչ։ Երբ ներվայնացա։ Այ, իսկ ներվայնանալ չի լինի, արա։ Արա, զիջան։ Ներվայնացա։ Ոնց ինչ մի հատ էլ հեծանիվի հետ կապված խաղ կա, այս խաղն էլ խաղանք։ Խաղը գոնե ներվայնացած չի։ Մի հատ էլ YouTube-ը թայք խաղանք էլի։ Վայ մարդ։ Դե, արա ամենաներվայնացնող խաղն է այս։ Մարդ։ Նայեք։ Արա ոնց չեմ անցնում։ Արա հայ լավ ընկեր արագությունս մեջ հայրոջ։ Լեվելի պրոբլեմ չունեմ, հայր։ Նենց ա, 100 լեվելից ա վազրեցին։ Էլի։ Հայր։ Քիչ համարը բակ անում։ Հայր, վիդեոն կանջատեմ։ Նարը նոթրին հեռվայանում եմ, հայր, ես չեմ զգում։ Այժմ իդեպ միացեք 10 սերվեր Ռադմիր Քրամպը։ Ինձ ընդունվեք Arm Revix ֆամը։ Դրա անունը պիտի լինի Revix։ Ցեք ընդունվեք։ Ուժը ֆամը ունի կվարտիրա։ Դե կվարտիրան այդքան էլ հարմար չի։ Մենք հավաքում ենք 25 միլիոն, որպեսզի ֆամի համար առնենք օն։ Էդ էլ հիչ աս։ Բագ անում, հայ։ Լուրջ բան եմ ասում, բագ անում, ես զարա ներվայնացանք, էլի, այդ չեն, արա ես էս խաղից հետո ներվոզով եմ անջատելու վիդեոն։ Արա չի երևում, ընկեր, բագ անում, կախում ա այս ոչխարը։ Ինչի համար։ Գդա ինչի համար։ Fucking բանը, որ ինձ չի կպնում, բագ անում։ Որ անջատեմ, չեմ ասում, անջատեմ։ Հայ, ես չոն լավ է, ես մսում գրեցին լավ է, բան, Revix։ Այնքան մտը Discord, Revix Discord-ը։ Այժմ, հա, միացեք Discord-ին, էդ ասեց, արա չի թռնում, ես, արա, հայր բագ անում, կախում ա խաղը։ Մատդ էկրանին ֆռաս։ Next, այդ Ջան, 25 ժամանակ վիդեո առնելու այլ լուրջ։ Արա ուրիշ վախտի չի թռնում։ Հանգիստ Ջիվան։ Հանգիստ Ջիվան, արա, այդ բալերինա։ Ես արդեն ներվայնանում եմ, արա։ Դե գնացեք։ Չի հետաքրքրում այլ։ Չի։ Այս միկրոֆոնը կգցեմ։ Այս միկրոֆոնը տվեք, ես կուտեմ։ Այ, ամոթ չի այս միկրոֆոնը։ Ներվայնանալ միայն մարդ։ Իսկ լևս դևերի մեջ այր ես ներվայնանալ։ Ջոկո, մեկ ես ոնց է։ Արա, մի ձև անսանք, հայր։ Սենց ենք գնելու, լուրջ եմ ասում, սենց ենք գնելու, այս ենք ասում։ Ասում ենք, էս բացվի, բացվում է։ Արա, այ, ախ, դե կրիսա։ Ախ, դե կրիսա, արա։ Արա շատ բան խաղ են էլի սարքե խոսքի, արա։ Որ վերը չի դիմանում։ Արա շատ կռիսավոր են սարքես խաղը։ Այս այդ քեզ Ինչի՞ մա։ Տակտիկա։ Ինչի՞ ծռն։ Վայ, երանի մարդուն աճում հավալի չի։ Ասում։ Արա, դե շանիկ չկարող գա։ Հար։ Դե ինչ, հայր ջան, այսօրվա համար այսքան է։ Կհանդիպենք հաջորդ վիդեոներում։ Բոլորիցը տեսություն։